Գյուղացու տարին օրացույցով չի չափվում։ Այն սկսվում է ձնհալից և ավարտվում է բերքահավաքով։ Այդ ընթացքում նա էտում է, ջրում, պարարտացնում, մշակում ու հույսով սպասում։ Բայց գրեթե ամեն տարի գալիս է մի օր, երբ երկինքը մթնում է։ Օրը սարևարար։ Ու կարկուտը խառնում է գյուղացու բոլոր հաշիվները, մի քանի րոպեում ջուրը գցելով նրա ամիսների աշխատանքը։ Ապետ չկա, ծիրանը պրծավ գետապ գյուղում, ապետ։ Գազագեներատորային կայանքները չունեն գիտական հիմնավորում և պարզվեց, որ դրանց էֆեկտիվությունը շատ ցածր է, մինչև 20%։ Եթե այս համակարգը չաշխատեր, կարող է շատ մեծ, ավելի մեծ վնաս ունենայինք։ Կամ իրոք չենք պատկերացնում ինչ են անում, կամ էլ շատ լավ պատկերացնելով դիտավորյալ են անում։ Ժողովուրդը հիճան դաշտ ու կարկուտը ջարդեց։ Ամեն մի փոքր կարկուտն էս կաներ։ Տան մենք այդտեղ ինչ որ բան ենք ցանում, ու նստած սպասում ենք, որ կարկուտը գա, որ գնանք ապահովագրությունը ստանանք։ Ու տենց ամեն տարի։ Ամեն տարի կարկուտը խփի ու բերքը տանի, դու ոչ մի բան չունենաս։ Միայն ապահովագրել, ուրիշ ոչ։ Նախօրոք ապահովագրել։ Գյուղացիներիս որ մի քիչ հետևողական լինեն, չէ, շատ լավ կլինի։ Գերազանց կարելի ասել։